Ես բակերը երբ հասարակ է։ Այ, շատ բոլորը նա վերանում։ Շատ Լավ ծրագիր է։ Անցի մայր։ Բարի ձեզ։ Լավ է։ Լավ է։ Փարտաս։ Փարտաս։ Բարի ձեզ։ Բարև եք, Արսեն։ Չի։ Բարի ձեզ, ժողով։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Փարտաս։ Ինչա խնդիրներ։ Ես ինքս սկսեի բնակի չեմ։ Շատ լավ է, որ շատ բան արվում է։ Շնորհում եմ համակապետերին, շնորհի ձեզ պետությանը։ Բայց ես խնդրում եմ այդ մարդիկ, որ մի այնտեղ որ ապրում են հերոսի, ոչ ինչ բաներ չան։ Մեր գյուղում 90 այս պահի դրությամբ 92 թվին հատ լավ գեղեցիկ մշակույթի պալատ մշտոնը ավիրվել է, քարերը բանակութի, մշակութի պալատը, դեղ 92 թվից գոնե մաքրը, ժողովրդ ասում են, մաքրը, մա երեխան գել, բոտաջարդվել, հարկրծոցանը, գոնե մաքրը տեղը են մշակութը, դեղ չկա։ Դե համայքը պտի, համայքը կներկասնի։ Կորիձոր, կորիձոր, ես, կորիձորի Բայց հատում են այլ, են մշակութը մարդիկ, են երեխեք լողան, բան արեք էլ երեխեք լողան։ Մեկ ծրադում չում է։ Նյակը գնաց է, կեր գյուղերը գնաց է։ Կնալ է։ Կգնան կամպայն բան։ Բարի ձեզ։ Իրա պրոբլեմներով գիտեք էլ։ Գնանք ընդեղ է բարև են։ Ձեզ են բարև են։ Ինչ կատրել ունեք։ Գործ ունեք, պեջ ունեք։ Ունեք, կոմբինատ ունեք աշխանանք։ Հիմ ինչ վատավոր կոմբինատ ունեք։ Պետությունը քայլում է շատ լավ է։ Շատ չէ՞։ Բայց արդեն ծերոտ է լավ։ Բայց արդեն ստեղ է լավ տակ էլի։ Ինչպես է։ Նորմալ եղբա, դուք լավ։